Մինչև ազգային ժողովի պատգամավորները կքննարկեն հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության և սոցիալական ներառման մասին օրենքի նախագիծը, խորհրդարանի հենց սրտում պատգամավորները ընտրեցին Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահին Արմեն Սարգսյանին։ Արմեն Սարգսյանը, կարծում եմ, ներկայացրեց այն հիմքերը, որոնց համապատասխան այդ, այսպես ասենք, իրավիճակը չպետք է դառնալ քննարկման առարկա, մասնավորապես բրիտանական օրենքի այն դրույթները, որի համաձայն ոչ բնիկ բրիտանացիների համար երկխաղաղացի լինելու դեպքում դա դադարեցվում է դիմումի պահից։ Անտրության ժամանակ ելքխմբակցության պատգամավոր Նիկոլ Փաշինյանը այս անգամ դժգոհեց ոչ թե նիստերի դահլիճում ելույթ ունենալու ժամանակ, այլ քվյախցիկի մոտ։ Նա բողոքեց հանրապետական կուսակցության վերահսկողության առնչությամբ։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, իշխող կուսակցությունը ամեն ինչ անում է, որպեսզի տեսնի, ոնց են քվյարկում պատգամավորները։ Ինքը կարա տեսնի, ես իմ քվյաթերթիկը նկարում եմ, թե չեմ նկարում։ Քանի հոգի նկարեց, քանի հոգի չնկարեց։ Ոչ միայն տեսնում են, թե ինչպես կարող են տեսնել, թե ինչպես են քվյարկում։ Ոչ միայն կարող են տեսնել, թե ինչպես են քվյարկում։ Կարող են տեսնել, օրինակ ես իմ քվյաթերթիկը նկարում եմ, թե չեմ նկարում։ 30 րոպե ընթացքում ու արդյունքը պարզ է։ Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահը Արմեն Սարգսյանն է։ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում նա ընտրվեց 90 կողմ 10 դեմ ձայներով։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության նախագահ է ընտրվում Արմեն Սարգսյանը։ Շնորհավորում եմ։ Երկար տարիների փորձառությունս և ողջ երանդս ներկդնեմ Հայաստանի Հանրապետության նախագահի պարտականությունները լիովին կատարելու և լիովին ծառայելու Հայաստանի Հանրապետությանը, Հանրապետության քաղաքացիներին և մեր ողջ ժողովրդին։ Եվ իհարկե ակնկալում եմ ձեր աջակցությունը և մասնակցությունը, ինչպես նաև մեր բոլոր քաղաքացիների աջակցությունը և մասնակցությունը մեր ապագա կարևոր հաղթանակներին, մի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և մեր ողջ ժողովրդի, Արցախ, Հայաստան և Սփյուռք։ Շնորհակալ եմ, ցտեսություն։ Արմեն Սարգսյանի ելույթից հետո ազգային ժողովի պատգամավորները քննարկեցին հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության և սոցիալական ներառման մասին օրենքի նախագիծը, որը ներկայացրեց աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը։ Նա շեշտեց, որ ի տարբերություն գործող օրենքի, այս օրինագիծը ապահովելու է պայմաններ, որպեսզի հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար հնարավորություններ ստեղծվեն լիարժեք հասարակական ինտեգրման նպատակով։ Հասարակ ընտրատեղամասերի մատչելիության առումով լրջագույն խնդիրներ ունեն այդ մարդիկ, և էլ չեմ ասում առաջարկված նախընտրական գործընթացների ժամանակ տեղեկատվություն ստանալու հարցում ունեն լուրջ խնդիրներ, մասնավորապես նույն այդ քարոզարշավների ընթացքում տեղեկատվությունը, թե ինչի համար պետք է իրենք այսպես քվյարկեն, շատ հասանելի և մատչելի չի լինում տարբեր տեսակի հաշմանդամություն ունեցող մարդկանց համար։ Սա մեկ, և երկրորդն էլ կուզենայի հստակեցնել վերջին տարիներին հաշմանդամություն ունեցող մարդկանց կարգավիճակի պաշտոնական ձևակերպման հետ կապված, որովհետև նախկինում արձանագրված 210,000 հաշմանդամ մարդկանց փոխարեն ներկայումս ունենք թիվը նվազել է, և այս առումով հստակեցման խնդիր անհրաժեշտություն կա։ Այս մասով ինչ գործընթաց է տեղի ունենում, և առաջիկայում կան արդյոք նախանշված ծրագրեր սրա հետ կապված։ Բոլորս հասկանում ենք, որ մենք իսկապես շատ մեծ անելիքներ ունենք, որովհետև ժամանակի ընթացքում նույն շենքերը, շինությունները, այդ թվում հասարակական նշանակության մշակութային, մարզական եւ այլն, որոնք
կառուցվել են այս չափորոշիչներին բացարձակապես չեն բարել։ Ֆինանսական աղբյուրները արդյոք օրենքի կենսագործման հետ կապված բյուջեի միջոցներ, միջազգային կառույցների դրամաշնորներ, ինչ այսպես հստակ կարող եք ասել, թե ինչ ճանապարներով ու մեխանիզմներով են, քանի որ ինչպես արդեն հասկացանք եւ բավականին ծախսատար, նույն թե քահարթակների կառուցում, ֆիզիկական միջավայրի մաչելիության հարցը կանոնակարգելու համար բավականին մեծ միջոցներ են անհրաժեշտ։ Միանգամից դրան առադառնամ, որ բոլոր հնարավոր միջոցները, այսինքն պետական բյուջեով նախատեսված բնականաբար ծրագրեր, ֆինանսավորման աղբյուրներ, համայնքային բյուջեներ եւ օրենքով չարգելված այլ աղբյուրներ, բոլոր միջոցները պետք է ներդրվեն եւ դրանք իրենց արտացոլումը գտնեն համալիր եւ տարեկան ծրագրերում։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը շեշտեց, որ իրականում հաշմանդամություն ունեցող մարդկանց խնդիրները մնում են չլուծված։ Օրենքները, եթե մենք պետք է ընդունենք, ընդհանրապես ցույց տալու համար, որ մենք կատարում ենք միջազգային պարտավորությունները, սա պետք չի։ Հիմա եթե իմ հարցը շատ հստակ է, այս օրենքը կոնկրետ հաշմանդամություն ունեցող անձանց որ իրավունքի տեսանելի երաշխիք է նախատեսում կամ խոստանում տեսանելի ապագայում։ Մաչելիության առումով նշեցի, քաղաքաշինության ոլորտի պետական կառման լիազոր մարմինը պետք է համապատասխան ստանդարտները հաստատի օրենքն ընդունվելուց հետո համապատասխան գործելակարգերով, որը պիտի ապահովի մաչելիություն հանրային նշանակության շինություններին, ընդհանրապես հաշմանդամություն ունեցող անձանց համար տեղաշարժման եւ այլ խնդիրներ ունեցող հավասար հնարավորություններ։ Հայաստանում հաշմանդամություն ունեցող անձանց թիվը կազմում է բնակչության թվի մոտ 6%-ը։ Ազգային ժողովի նախագահ տեղակալ ծառուկյան խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը հետաքրքրվեց անհատական ծառայությունների ծրագրով։ Այն, որ դուք ասում եք քաղաքաշինության ոլորտում, մյուս ոլորտներում կրթական եւ այլն կան որոշակի պարտավորություններ, այն մյուս համապատասխան օրենքներում քաղաքաշինության, կրթության եւ այլն, այդ պատասխանատվության ինստիտուտները արձանագրված են, թե չէ։ Եվ իհարկե, ինձ շատ հետաքրքրեց այդ անհատական, ուրեմն, ծառայությունների ծրագիրը ամեն հաշմանդամի համար։ Այնուամենայնիվ, բյուջեում դրված են լինելու այն գումարները, որոնք որ պետք է ապահովեն այդ ծառայությունների լիարժեք իրականացումը, որտեղ հաշմանդամությունը այնպես մի կատեգորիա է, որ դու պետք է լիարժեք, դա բուժօգնության նման, ասենք, ինչ-որ մի բան եմ համարում, այսինքն միջինացված կամ քիչ անելը չի կարող արդյունք տալ։ Ազգային հանձնաժողովը դա հարթակ է, որտեղ եւ պետական կառման մարմինները եւ հասարակական կազմակերպությունները հաշմանդամություն ունեցող անձանց շահերը ներկայացնող հնարավորություն ունեն պարբերաբար անդրադառնալու ոլորտի խնդիրներին, հարցերին, իրականացող միջոցառումներին, ծրագրերին, դրանց արդյունավետության։ Ըստ օրենքի նախագծի հաշմանդամության ոլորտը կարգավորող դրույթները եւ մոտեցումները բխում են կոնվենցիայի հիմնական սկզբունքներից։ Ինչ եք կարծում, որ մենք խոսում ենք հաշմանդամների մասին։ Հաշմանդամների մեջ էլ կան, չէ՞, աղքատ, միջին, ունևոր եւ աղքատ մարդիկ։ Իհարկե կան։ Բոլոր հաշմանդամները սոցիալական նույն ցենզը չունեն։ Այս օրենքով մեզ հաջողվում է, որ չունևոր հաշմանդամների եւ նրանց ընտանիքի զավակներին նվազագույն հնարավորություն ընձեռնել բարձրակարգ կրթական եւ առողջապահական ծառայություններից օգտվելու համար, թե ոչ։ Ես կարծում եմ ոչ։ Ես կարծում եմ, որ այսօր մեր պետության, մեր հասարակության հիմնական կոնսենսուսը պետք է լինի ունևոր, միջին եւ նվազ ունևոր կամ աղքատ խավի շահերի համակենտրոնացումը, ընդհանուր շահերի ձևավորումը, դա միայն կարող է լինի այն դեպքում, ես կրկնում եմ, նորից եմ ասում, այս միտքը պետք է անպայման դառնա օրակարգի խնդիր, որ եթե ունևոր մարդկանց զավակները իրենց ծնողներից ժառանգում են նյութական ակտիվներ, բիզնես, ֆինանսական ռեսուրսներ, նաև բարձրակարգ կրթական եւ առողջապահական ու սոցիալական ծառայություններից օգտվելու իրավունք, եւ ի վերուս դառնում են մրցունակ, քան ունևոր խավի երեխաները, ի վերուս դառնում են մրցունակ։ Սա մի այստեղ չէ, ամբողջ աշխարհում է։ Մեր կոնսենսուսը ընդդիմության եւ իշխանության կարող է լինի միայն այս գաղափարի շուրջը, որ հավասար պայմաններ ստեղծենք զավակների համար, որտեղ այդ զավակները մեղավոր չեն, որ իրանք ծնողները քիչ են վաստակում։ Արտեմ Ասատրյանի կարծիքով օրենքի նախագիծը կարգավորում է հաշմանդամության սահմանման հաշմանդամություն ունեցող անձանց համար մատչելի միջավայրի ապահովման, նրանց կրթության, աշխատանքային գործունեության, առողջապահության պահպանման վերականգնման, ինչպես նաև հասարակական կյանքում բոլորի հետ հավասար մասնակցության համար անհրաժեշտ սոցիալական, իրավական եւ տնտեսական նվազագույն երաշխիքների հետ կապված իրավահարաբերությունները։ Գրիգոր Գևորգյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։